Ստացի պարլամենտի մասին մի հատ էլ բան։ Ուրեմն շատ հետո այդ հարցը կլուծվի, եթե օրենք ընդունվի, տեղից խոսալու համար մի հատ զգուշացում, երկրորդ անգամը տեղից խոսալուց այդ օրվա, այդ օրը պարլամենտից դուրս է հանվում, այդ օրը էլ չի կարա նիստին մասնակցի։ Եթե մի մարդը երկու անգամ է տենց բան արել, ինքը երկու անգամ է վռնդվել դահլիճից, այդ մարդը մի ամսով զրկվում է իրավունքից պարլամենտի նիստին ներկայանա։ Այդ հարցը շատ արագ կլուծվի, պարլամենտ էլ ցիրկ չի դառնա։ Ուրեմն կա մի ցավալի թեմա, Սյունիքի ճանապարհն է։ Մեն ժողովուրդ ջան, աբսուրդը գիտեք ինչի մեջ է, որ այս ինչը որ եղավ, ով եղել այս վերջերս Սյունիքում, ասենք Գորիս Ղափանից մեղրի հետ, որ գնացել է, ինքը տեսած կլինի ադրբեջանական զինվորներ են կանած այդ ճանապարհում, երկու հոգի, մի հոգի, այսպես խեղճ ու կրակ զինվորներ են կանած, որ ասենք ուզենայինք մեքենա, մենք տղեկով ենք, մեքենա կնստեցնենք, մեքենա կգողնայինք այդ զինվորին, երկու հոգի կանած են, մի երկու երեք կիլոմետր հետո էլ երկու հոգի կանած են, բայց երևում էր, որ այդ ճանապարհը ցանկացած մոմենտին, երբ ուզենան կոնտրոլի տակ վերցնեն, կվերցնեն, դա երևում էր։ Նա հարց եմ ուզում տամ իմ երկրի մի քանի նախարարության, էկոնոմիկայի նախարարություն, դուք չունեք այդ ռազմավարական պլանիրование, մի հատ ճանապարհը, որը կապում է մնացած Հայաստանը Սյունիքի հետ, մեծ ուգրոզա կա, որը ճանապարհը Ադրբեջանը կվերցնի իր կոնտրոլին, մի հատ ճանապարհն է, որը Հայաստանը Իրանի հետ կապում է, մեծ ուգրոզա կա, որ Ադրբեջանը ճանապարհը կոնտրոլին կվերցնի ու էկոնոմիկայի հերը կանիցվի։ Ինչ էր մտածում էկոնոմիկայի նախարար Վանքիրոպյան, ես շատ լավ եմ քեզ վերաբերվում, բայց այդ մոմենտը դու չունեք այդ ռազմավարական պլանի, ին պլանիրվում էկոնոմիկի Արմենիայի, չկա տենց բան։ Հարցը տալիս եմ նույն հարցը տարածքային նախարարությանը, որ գլուխ են գովում, այսինչ գյուղում 30 տարի ասֆալտ չի եղել, տենց բաներ են, չի խոսում, տեսեք հիմա արեցինք, 30 տարի է, 35 տարի է չի եղել, այդ ժողովուրդը կների, որ մի տարի էլ չենի, բայց ռազմավարական ճանապարհը Հայաստանի Հանրապետություն պետք է առաջի հերթին սարքվեր, այդ ճանապարհը պետք է լիներ։ Պաշտպանության նախարարություն, նույն հարցը ձեզ, Կամանդուշի օկրուգում, Կամանդուշի Պերմու կորպուսում Արմենիայում, դուք չեք մտածել, որ ճանապարհը պետք է հանգարց պատերազմից ճանապարհը փակեն, մենք կտրվում ենք ամեն ինչից։ Երեք նախարարություն, ինչ էիք մտածում, պլյուս դրան իմ վարչապետ, ինչ էիք մտածում, հետո վարչապետը իրա բերանով հելում ու ասում է 15 օրվա բանը ճանապարհները կան, նայեք ժողովուրդ ջան, կան ճանապարհները, ուղղակի վատ վիճակում է, պետք է վերանորոգվի, նայեք ինչ է ստացում, հա 15 օր է պետք, այդ 15 օրը 3 տարվա մեջ չի եղել, ո՞նց կարա տես բան լինի։ Ուրեմն սովետական միության ժամանակ կար Մարշալ Բլյուխեր, ինքը կոմանդովալ Դալնևոստոչնի Վայնում օկրուգում, այդ Մարշալ Բլյուխերը ձերբակալվեց, շամպես շանսատակ էին տալի, շամպես ծեծեցին իրան, հետո գնդակը արեցին, գիտեք ինչի, ճանապարհ չէր սարքել, որովհետև հնարավոր էր, հնարավոր էր, ոչ թե եղավ, Ճապոնիայի հետ պատերազմ, իսկ ճանապարհ չէր սարքել, միա Չիբինից բան էր գցել, մենք կրվող երկիր, հիմա որ ես խոսում եմ, 5 րոպե հետո կարա այնտեղ ամեն ինչ սիտուացիան լրիվ կարա փոխվի Սյունիքում նորից, ո՞ս ճանապարհ չունենք, ո՞ս 15 օր չենք ունեցել, հենց այս օրվանից արագ տեմպով, գիշերը չքնելով, 24 ժամով ճանապարհը պետք է սարքվի, Իրանի ֆուրերը կանգնած էին, 100 հատ ֆուրեր կանգնած, դու բիզնեսմենին վախացնել է, դուք հասկանում եք ինչը, այդ ֆուրերը որ բլոկ էին, այնտեղ կանգնած էին, հիմա այդ բիզնեսմենը հազար անգամ մտածելու է, Հայաստանով անցնի թե չանցնի, այդ էլ է պետք ուղղվի, այս սխալը որ արվեց, բայց որը հիմա սկսեք, ցանկացած երկրում, երկրի լիդերի մոտ, եթե ինքը պրեզիդենտական երկիր է, պրեզիդենտսկը կոմիտետ ռազմավարական պլանիրования կա, կամ վարչապետի մոտ,
Komitet ka stratejikisnu planirovanie. Chanaparnere vorteg en karachner sarkum, u inchi enk ster sarkum. Ekonomikayi vor masnenk bartsatsnum, u inchi enk bartsatsnum. Et komisiyan misht 2-3 hokine statsen, voronk misht hakayen khosum. Che es isens chi petin mi irank batsatrumen inchi che, srank batsatrumen argumenterov inchi ha. Tes petka lin, tes tsankatsats yerkruma tes linum. Ekan anter yerkirenk. Լավ ստեղ ենք թավիշխաղում, ընդեղ ենք թավիշխաղում, բայց կրվող երկիր ես։ Ես հիշում եմ Վազգեն Սարգսյանի ժամանակ Իջևանից բան Բերդ քաղաք Զապաս ճանապարհը սարքեցին անտառով, ով ընդեղ եղել է գիտի, շատ արագ, սարի մեջով, անտառը կտրելով, բանով, բայց սարքեցին շատ արագ ճանապարհը։ Այն ժամանակ Հայաստանի բյուջեն 400 միլիոն էր սիվում, դա լացելու փող, բայց շատ արագ արեցին։ Ես սպասում եմ, որ հիմա էլ դա լինի։ Ուրեմն, մի հատ նորություն, տեսեք, պրոստ այնքան է հիմա երկիրը խառնվել, որ անգամ տաքսիստները չգիտեմ, ոնց սաղ կտեղը գցեն, էկոնոմիկան, բանը, ամեն ինչը խառն է, ժողովուրդ ջան։ Նայեք, երկիրը ունի լիքը լավ բան էր, հա, մենք կարում ենք ստեղծենք, այս երեկվա լուրը կարդացիք բոլորը ինձ թվում է, Պիսկարտը հայկական, ինքը դարավ միլիարդով ֆոնդով մի ֆիրմա, Երևանի տղեկ են, Երևանում են կարացել այդ անեն, մենք կարում ենք, ստեղ ենց երեկ տեղեր կա, սալոններ կա, խանութներ կա, ռեստորաններ կա, հիվանդանոց կա, որը գնում ես, որ տեսնում ես այն մակարդակը, ասենք ես եղա Best Life հիվանդանոցում, դա սրտաբանական է քանաքերում, ընկերս էր այնտեղ, ու ես գնացի, տեսակցեր, ես ապշած էի, այն մակարդակից, այն բարձր մակարդակից, ոնց են բուժում, ոնց են վերաբերվում և այլը, կարում ենք, չէ, հաստորեն կարում ենք, դե մի քիչ թողեք անեմ, մի խանգարեք, մի քիչ օգնեք, չէ, մեր բիզնեսմեններին մի քիչ օգնություն ապետ, ուրեմն Սենց բան վրաժին Ռուսաստանում այդ մոդա էր դարը, չնայած Ռուսաստանում ոչ մի բան չարվեց, մոդա էր դարը իմպորտազամիշին։ Որ գնայք հազարատ բանկա, որը կարելի է ընդեղից չբերել Հայաստանում արտադրել։ Դա ստեղծում աշխատատեղեր, դա ստեղծում է էկոնոմիկա։ Այդ էլի այդ ադյել ստրատեգիստիկը պլանիրվանի, որ նստած լիներ, իրանք ասեն, գիտեք ասենք, այս կարտոնը, այս թուղթը, այս գրիչը, այս կոշիկը, Հայաստանում որ արտադրենք շատ հեշտ է դա անելը։ Միատ բիզնեսմենի, չգիտեմ, ստեղ լիքը լավ բիզնեսմեններ կան, ինչ որ մեկին սուբսիդավորեք, ֆինանս տվեք, այդ բիզնեսմենը դնի այն բանը, ինչը ձեր Հայաստանին պետք է, ձեզ պետք է, ձեր բանի մեջ մտնում է, կոմպետենցիայի մեջ մտնում է, թող արտադրվի Հայաստանում, բարձր աշխատավարձներով աշխատատեղ կստեղծվի։ Հիմա արդեն Հայաստանում կա աշխատանք, իրոք շատ կա աշխատանք, իմ բոլոր բիզնեսմեն ընկերները իմ աստեղ ապշած է, որ աշխատող չեն կարում գտնեն, ցանկացած բիզնեսի դժվարությունը հիմա այն է, որ աշխատող չեն կարում գտնեն,